գալցեք Չինաստան, առաջի դիտարժան վայրը, որ գալիս ա մտքերի այցելելու համար, որն է։ Հա, վերջի, ի՞նչ ա գալի մտքերի գնալու համար, այցելելու, դիտելու, երևի մեծ քինական պատը։ Առաջ, թողեք ասեմ, վերջը, գալիս եք Չինաստան, առաջի դիտարժան վայրը, որ պետք ա մտքերի գա, որ այցելեք, երևի քինական պատը, քինական պատն են գնում, տենանք, բայց միջով մեր պետք ա կշտանանք։ Ուտենք ու գնանք չինական պատը բացահայտելու։ Սարմացրել են, բայց ճանապարհին գործ էր, թե հենց սահմանին կպած գալիս էինք հյուսային Կորեայի սահմանին, աղավոր վիճակ էր, քարուքանդ, տները սաղ կիսատ պրակ, բայց մարդկություն չկար, երևի ապրող չկար այդ շենքերում, 20 կիլոմետր եկել ենք սահմանին, հենց սահմանին կպած, մի հատ մարդ, մի հատ մեքենա չտեսանք հյուսային Կորեայի տարածքում, կարնի տաճարի նման, մոտենալուց եկա, ինֆրաստրուկտուրա է, անուտներ, ուտելու տեղեր, հենա պատը տես, հելնում ա վերև, այս հենց վերև ա հելնում, այդքան չենք կարանա հելնենք, դրում ոնց որ նոր, սարթաս հելի չէ, պատը, հերիք չէ են վաղթ այդքան տանջվել սարքել են, հիմա էլ երևի ընթացքում էլի 10-15 տարի մեկ վերանորոգում են, իդեալն է սարքած ա, չէ, Արա ես շատ գիտեմ ես չինացների, են մեր արեստական սարից հետո ես մի տեսակ շատ կասկացա մի տեմ չինական ամեն ինչի հանդեպ։ Հաշես չեպ, միլային մանկական հաշվին, 27 յուան էր, մերը 55, 140 յուան փոխտը վիան հավայ, մի քիչ բան արեք էլ է, վիդյոյի համար լավ այն, որ ասմ ես, արա թարմա, ոնց որ մեր հյուսիսային պողոտայի շենքերի թարմությունը, շոլյան, որով մուրը սարեն Երեք չելենջ այսի, ոնց ենք հելնելը։ Հանգիստ։ Իհա։ Գնաց հին չինական կասկադը, պատմական կասկադը։ Վայ մորը սարվեսի հելնել լստեն է այդ համ։ Հելը ռով, մի քիչ զգույշ արա շուրջ չգոս։ Հովեր։ Ազիս հելի վերև ու կայնի սպաս հել չգնաս։ Մամա։ Հելը դրան։ Հովջան, վտանգավորը։ Այ մուրը սարև ես ինչ վիճակա։ Մնում ես վրաց հետեմ, ոնց են կիչնելու։ Հրնվելու։ Սինչ են վարում։ Իրանց ունքնան։ Հոբերտ մի առաջան գել է, ազիս սպաս Ուրում գնեմ ես կոմերոնը հետս։ Մոտերը սպրնում եմ։ Հաչեն տոր ենք պարձացը շուկսում։ Սաղ վիդյում սզտեն ամին էի։ Մոտլոնակը թուլ։ Միլ նկարմա։ Լսում էինք ու էտ հասան մորը սարվում։ Այն մորը սարվում։
Ստեղով ա հելնում։ Մնացիրը տե թամար։ Վայրոբ ձենըտ կտրի։ Միաժ։ Եկում։ Այնյա։ Կեսիտ կտրի։ Լավ, սուսեք հելը առոմ։ Լավ, սուսեք պախանդին։ Հոբի վիտ, առո, ես չեմ տեղավորվում, թամար։ Նատովի չեմ տեղավորվում, Ah, все. Иди. Вот это, вот это.